ռուս զինվորականները, որոնք թուրք գործընկերների հետ տեղակայվել են Աղդամում, սկսել են անօթաչու թռչող սարքերով վերահսկել իրավիճակը Ղարաբաղում, այսօր հաղորդել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Գերատեսչությունն ընդգծել է, որ ռուս զինվորականները կիրառում են սեփական արտադրության անօթաչու թռչող սարքեր «Ֆորպոստ» և «Օրլան 10»-ը։ Նշվում է, որ դրանց օգնությամբ անընդհատ ստացվում են տեղեկություններ և կադրեր զինտեխնիկայի և զինվորների տեղաշարժի մասին, ինչպես նաև արձանագրվում են շփման գիծը հատելու բոլոր փաստերը։ Вот есть набор наблюдателей. Ռուս-թուրքական մոնիտորինգի համատեղ կենտրոնը բացվել է անցած շաբաթ, նախնական փուլում այնտեղ տեղակայվել է 60 ռուս, 60 թուրք զինծառայող։ Մոսկվան ակնկալում է, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախնական գնահատման առաքելությունը մոտ ապագայում կայցելի Ղարաբաղ և շրջակա տարածքներ, այսօր հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը, որքանով ինձ է հայտնի, այժմ հենց բանակցություններ են ընթանում այդպիսի այս կազմակերպելու ուղղությամբ։ Մենք հույս ունենք, որ այն տեղի կունենա մոտ ապագայում և կնպաստի տարածաշրջանում փոխադարձ վստահության ամրապնդմանը, ասել է Մարիա Զախարովան։ Ջավախայերը երեք կրկի նախալքալակի կենտրոնում բողոքի ցույց են արել, պահանջելով բացել Հայաստանի և Ռուսաստանի հետ սահմանները, հնարավորություն տալով իրենց արտագնա աշխատանքի մեկնել։ Երկու հարևանների հետ Վրաստանի հաղորդակցությունը դադարեցված է արդեն 1 տարի կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Ջավախի բնակիչներից շատերի համար մինչդեռ սեզոնային աշխատանքը եկամտի հիմնական աղբյուրներից է։ Սա նրանց արդեն երկրորդ ցույցն էր վերջին 1 շաբաթվա մեջ։ Ցուցարարները փողոցային դուրս եկել նաև հունվարի վերջին։ Եվրամիության արտգործնախարար Ջոզեփ Բորելը ժամանել է Մոսկվա, փոխանցելու արևմուտքի կոշտ քննադատությունը ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնու ազատազրկման և հազարավոր ցուցարարների ձերբակալության կապակցությամբ, բայց առաջ Բորելը հայտարարել է, որ պատրաստվում է այս մասին հստակ ուղերձներ հղել Կրեմլին։ Մոսկվան միջդեռ հետևողականորեն մերժում է ազատ արձակել Նավալնուն, ում դատարանը օրեր առաջ 3.5 տարվա բանտարկության է դատապարտել պայմանական ազատազրկման պահանջները խախտելու համար։ Մենք պատրաստ ենք անել ամեն հնարավորը Բրյուսելի հետ հարաբերությունների խորացնելու ուղղությամբ, բայց մտադիր չենք լսել նրանց խորհուրդները, հայտարարել է Կրեմլի խոսնակը։ Պեսկովը տեղեկացրել է նաև, որ նախագահ Պուտինը Բորելի հետ չի պատրաստվում հանդիպել։ Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները 5 տարով երկարաձգել են ռազմավարական հարձակողական զենքի հետագա կրճատման և սահմանափակման մասին պայմանագիրը։ Սա կնպաստի ոչ միայն Միացյալ Նահանգների և մեր դաշնակիցների, այլև աշխարհի անվտանգության ամրապնդմանը, հայտարարել է պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Պայմանավորվածությունը ողջունել է նաև պաշտոնական Մոսկվան։ Ավելի վաղ նորընտիր նախագահ Ջո Բայդենի վարչակազմը հայտարարել էր, թե Վաշինգտոնը մտադիր է ամրապնդել Ռուսաստանի հետ համագործակցությունը երկուստեք հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում, բայց աչք չի փակելու ջրոթ հարցերի, այդ թվում ժողովրդավարության և հարևանների հանդեպ Կրեմլի ագրեսիվ քաղաքականության վրա։ Ավստրիայում Իրանի դեսպանատան նախկին աշխատակիցներից մեկը 20 տարվա ազատազրկման է դատապարտվել Բելգիայում մահաբեկչական հարձակում կազմակերպելու մեղադրանքով։ Սա իրանցի դիվանագետի դեմ առաջին դատավարությունն էր Եվրոպայում 1979-ի իրանական հեղափոխությունից ի վեր։ 49-ամյա Ասադոլա Ասադին մեղավոր է ճանաչվել վտարանդի իրանցիների դեմ 2018-ին հարձակում կազմակերպելու համար։ Մեղադրյալը տարիներ շարունակ աշխատել է Վիեննայում, զբաղեցրել դեսպանատան քարտուղարի պաշտոնը իրականում, սակայն այնըստ քննության համագործակցել է Իրանի հատուկ ծառայությունների հետ։ Նոր կորոնավիրուսի դեմ բրիտանական պատվաստանյութի AstraZeneca-ի հեղինակները գիտական փորձեր են սկսել այն ռուսական Sputnik V-ի հետ համակցելու համար։ Գիտական խմբի ղեկավարը հայտարարել է, թե ասել են փորձարկումների երրորդ փուլին և որ մինչ այս գրանցված արդյունքները բավական հուսադրող են եղել։ Ռուսական կողմի ներկայացուցիչն ավելի վաղ հայտարարել էր, որ հաջորդ շաբաթ արդեն կսկսեն ռուսականի և բրիտանականի զուգակցման կլինիկական փորձերը։ Առաջին սերսկումները կանցկացվեն Ադրբեջանում, ապա Արաբական Միացյալ Էմիրություններում և Սաուդյան Արաբիայում։